Ինչ եք կարծում։ Ինչու է իշխանությունը աշխատում ոչ թե մարդկանց այս վիճակից դուրս անելու, այլ հենց աղքատության մեջ հրել գցելու ուղղությամբ։ Չի կարողանում աշխատել դրա համար։ Մենակ իր բարեփոխումների, իր անձնական բարեկեցության մասին է մտածում դրա համար։ Դրսի մեր թշնամիների պատվերով է այդպես անում։ Դիտմամբ է անում, որովհետև իրեն պետք են իր օգնությունների վրա հույս կապած մարդիկ, որովհետև աղքատությունից դուրս եկած բարեկեցիկ կյանքով ապրողը իր ստերին գերի չի կարող դառնալ։ Քաղաքացին ասում է. լավ, բա վերջը ե՞րբ է լինելու։ Լինելու է։ Դու պատասխանի, ժողովուրդ ջան։ Սրան, այս վիճակին վերջ լինելու է, թե չի լինելու։ Դու ես վերջ տվողը։ Մի տատիկ կար, ասում էր. հացը թեկուզ դառնա 1000 դրամ, բայց Նիկոլը մնա։ Դա վաղուց էր։ Հացը հիմա բավականին թանկացել է, 1000 դրամ էլ կդառնա։ Նիկոլն էլ մնում է։ Իսկ այդ տատիկը տեսնես, ինչ օրի է, գոհ է։